Ֆրանտիզ մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Այսօր Տիր մեդիայի եթերում, այս բաց երկնքի տակ, բնության ներդաշնակության ներքո մենք զրուցելու ենք կրոնափիլիսոփայական գիտական մի ուսմունքի մասին, որը կոչվում է Ագնի Յոգա։ Օկուլտականությունը մարդու մեջ եւ տիեզերքում թաքնված ուժերի գոյությունը ընդունող միասնական ընդհանուր անվանում է։ Այդ ուժերը ի դեպ միայն հասանելի են ընտրյալների համար, ովքեր անցնում են հոգևոր որոշակի մարզումներ։ Իսկ էզոթերիզմը գաղտնագիտությունն է։ Հոգևոր կրակը Ագնին, Ագնի Յոգայի հիմնական հասկացությունն է։ Ագնի Յոգան համարվում է մեր դարաշրջանի ուսմունք։ Հրայր Ուրուբաբյանը արդեն 40 տարի է ուսումնասիրում է Ագնի Յոգան։ Այսօր մենք միասին կփորձենք բացահայտել ուսմունքի կարևորությունը, իսկ մեր հետագա հաղորդումների ընթացքում կանրադառնանք Ագնի Յոգա ուսմունքի կարևոր բաղադրիչներին, ուղություններին։ Պարոն Ուրուբաբյան, դուք գտնում եք, որ Ագնի Յոգան մարդկությանը տրվել է որպես փրկության ուղի, փարոս։ Ինչպես Ագնի Յոգան կարող է հայ ժողովրդին հանել այս ծանր իրավիճակից։ Նախ մի երկու բառ նախնական այդ խոսքի մասին, որ այդ արևելյան եւ արևմտյան ուսմունքների համադրություն, այդ թեոսոֆիան էլ արևելքից է դուրս եկել, այդ գաղտնագիտությունը ընդհանրապես այդ օկուլտիզմի հայերեն հասկացությունն է, որը ընդհանուր անվանումն է այն տեսությունների ուսմունքների, որոնք ընդունում են բնության եւ մարդու գաղտնի ուժերի գոյությունը։ Եվ դա այդ մարդու մեջ բոլոր մարդկանց մոտ կա։ Ուղղակի հատուկ մարդիկ, եթե պարապում են, ձերք են բերում այդ ուժերը դիտակցված վիճակում, արդեն ընդունում են եւ կիրառում։ Բոլորի մեջ էլ կա այդ ուժերը։ Պարզապես մարզումների միջոցով պետք է զարգացնի, դիտակցի, ուսումնասիրի ու զարգացնի։ Դա այն ուժերն են, որոնց մասին նաև քրիստոնեական Քրիստոսի ուսմունքում էլ կա, Քրիստոսը, որ ասում է, Աստծո հոգին ձեր մեջ է, եւ նաև ասում է, որ դուք ինձ հավատաք, իմ հետևից գաք, դուք էլ կանեք այն գործերը, որ ես եմ արել, եւ դրանից էլ ավելի մեծերը կանեք։ Այսինքն մարդու մեջ, յուրաքանչյուր մարդու մեջ այդ պոտենցիալ գոյություն ունի այդ բանը, այդ ուժերը կան։ Մնում է ուղղակի դիտակցել դրանց գոյությունը եւ սկսել ուսումնասիրել։ 19-րդ դարում մարդկությանը տրվեց այս ուսմունքը։ Ինչ նպատակ ունի 19-րդ դարում այդ ուսմունքի մի բաժին, որը որպեսզի դրան մեջ չխորանանք, այդ թեոսոֆիան նախ նշանակում է աստվածային իմաստություն, եւ այդ ուսմունքը, այդ թեոսոֆիական ընկերությունը, որ ստեղծել է Բլավացկան, ընկերության հիմնական 3 գլխավոր նպատակներն էին. առաջինը համամարդկային եղբայրության գաղափարի իրականացում, երկրորդը կրոնների եւ փիլիսոփայությունների ուսումնասիրությունը, հիմնականում արևելքի, որովհետեւ այնտեղից է տրվել, եւ հենց մարդու եւ բնության գաղտնի ուժերի ուսումնասիրությունը, այդ երրորդ հիմնական նպատակը։ Եվ կարելի ասել, այդ երեքն էլ այն թթվածնի, ջրի, հանապազորյա հացի պես բան է, որ այսօր ժողովրդին պետք է, ամբողջ մարդկությանը։ Այսօր այս թշնամական վերաբերմունքը միմյանց նկատմամբ ժողովրդների, անհատների, ժողովրդի մեջ աղանների, այդ բոլոր բաները, տարաձայնություններ, տարանջատումներ, հակադրություններ, թշնամական վերաբերմունքը, որ հաշվի առնենք, իսկապես այդ եղբայրական հարաբերությունները եւ համամարտկային մասշտաբով եւ նաեւ ժողովրդի մեջ եղբայրության գաղափարը պիտի լինի փարոս, պիտի լինի այն իդեալը, որին պիտի ձգտեն եւ անհատները, ժողովրդները եւ նաեւ ժողովրդները միմյանց նկատմամբ։ Եվ կրոնների այդ փիլիսոփայությունների ուսումնասիրությունն էլ դա այն անհրաժեշտ խնդիրն է, որ կարող է լուծել կրոնի հողի վրա պատերազմների հաղթահարումը, որովհետև կրոնները բոլոր նախկինում տված աղավաղվել են այն աստիճանի, որ փաստորեն առաջին ուսուցիչները, որոնք տվել են կրոնները, նրանց ուսմունքից բան չի մնացել համարյա։ Եվ անհասկանալի է նաև ժամանակակից մարդու դիտակցության մակարդակի համար։
Եվ այդ իմաստով այս ուսմունքը տրվել է, որը կոչվում է Agni Yoga եւ նաեւ մի շարք անուններ ունի, որ ժամանակին համապատասխան այդ կարևոր արժանի այդ գաղափարներին համապատասխան։ Օրինակ կոչվում է նաեւ կենթանի բարոյագիտություն։ Այսինքն, եթե ամբողջ մարդկության մեջ ժողովրդների կյանքում տեսնում ենք բարոյական անկում, հենց այդ ուսմունքը կյանքում կիրառելի կենցական նշանակություն ունեցող բարոյական արժեքներ են մատուցվում եւ այդ ընդհանուր բարոյականությունը բարձրացնելու։ Ուսմունքը կարևորում է նաեւ համարելով որ մարդկության այդ գիտատեխնիկական զարգացմանը զարգացումից հետ է մնացել բարոյահոգեբանական այսպես ասած զարգացումը եւ այստեղ գիտակցությունն է առաջնային համարվում, գիտակցությունը ցածր մակարդակ է, որովհետեւ այդ տեխնիկան ձեռք բերելով, գիտատեխնիկական առաջընթացներով մարդը դրանք օգտագործում է ավելի շատ չար նպատակներով, քան բարի։ Դա գիտակցության խնդիր է արդեն, եւ ուսմունքը նաեւ կարևորագույն խնդիր է համարում մարդկության գիտակցությունը բարձրացնելը։ Եվ այդ ուսմունքը իրենից ներկայացնում են 13 գրքեր, որոնք իրենց մեջ ամփոփում են մարդկության ինչպես անցյալի արժեքները վերանայելով, վերարժևորելով եւ նաեւ ժամանակակից այս արդի կյանքին համապատասխան գիտելիքներ տալով մարդկանց գիտակցությունը մղում է դեպի ապագա։ Եվ քանի որ ասացինք, դա թերկարար ուսմունք է մարդկության համար, իր մեջ պարունակում է բազմաթիվ գաղափարներ, որոնք առանձին-առանձին յուրաքանչյուր բառը գաղափարը համարվում է փրկարար։ Օրինակ, եթե հաշվի առնենք, որ մարդկությանը հայտնի է, ասենք, Դոստոևսկու խոսքը, «Գեղեցիկը կփրկի աշխարհը»։ Այս ուսմունքի հիմքում ընկած է հենց գեղեցիկի դիտակցումը, գեղեցիկը։ Եվ այդ դեպի ապագան տանող ճանապարհը պիտի լինի գեղեցիկի ճանապարհ։ Ուսմունքի մեջ կարծեմ ասվում է գեղեցկություն։ Հա, եւ ուսմունքը մի փոքր շտկում է մտցնում այդ ասված հայտնի խոսքի մեջ, ասում է գեղեցիկի գիտակցությունը կփրկի աշխարհը։ Գիտակցությունը, որովհետեւ եթե մարդը իր ապրելակերպով, իր մտածելակերպով, իր ամբողջ այս գործունեությամբ աշխատում է միշտ գեղեցիկ բաներ անել, այդպիսի մարդը ձեռք է բերում մի անպիսի գիտակցություն, որի յուրաքանչյուր դրսևորում արդեն լինում է գեղեցիկ։ Միտքը լինի, խոսքը լինի, թե գործունեությունը լինում է գեղեցիկ։ Այդպիսի գեղեցիկ, այդ իմաստով ասում, գեղեցիկի գիտակցությունը կփրկի աշխարհը։ Նաև մեզ հայտնի է մեր Ղարաբաղյան շարժումը, որ սկսեցինք, Չարենցի խոսքը, որ ով հայ ժողովուրդ քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Ուսմունքի մեջ շատ կարևորում է եւ փրկարար է համարում լուսավոր ուժերի այդ դեպի այդ վեր կատարելագործման ճանապարհը ընտրող մարդկանց միաբանությունը։ Այստեղ պիտի ուղղակի ասենք, որ իրոք նախկին ուսմունքները, որ աղավաղվել են, այս Agni Yoga-ն նախկին ուսմունքների դրույթները այն ինչ որ անհասկանալի է մնացել, տարբեր կերպ փոփոխությանը ենթարկվել, հիմա վերականգնում է եւ ավելի հասկանալի ձևով լուսաբանելով նախկինը եւ տալիս է նոր ձևերի մեջ, բայց բովանդակությունը նույնն է։ Օրինակ, եթե հաշվի առնենք Քրիստոսի ասածը կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնային հայրն է կատարյալ, Agni Yoga ուսմունքը տվող Մահատմա Մորյան ասում է, մարդու ոգու էվոլյուցիայի գլխավոր նպատակը հստակ որոշակի ձևակերպված է փրկչի, ասենքա Քրիստոսի խոսքի մեջ, ու կրկնում է այդ նույն բանը, կատարյալ եղեք։ Փաստորեն այս կատարյալի ձգտելու գաղափարը, ինչպես ամբողջ մեր միջնադարով գալիս է մինչև սովետական հեղափոխություն, մեր մեծերը այդ գաղափարը ընտրել են որպես կյանքի գլխավոր նպատակ, այնպես էլ դա եղել է հեթանոսական շրջանի կարևորագույն արժեքը։ Եվ այս իմաստով մենք անհրաժեշտաբար պիտի խոսենք նաև այն ազգային արժեհամակարգի մասին, որ պիտի այս ուսմունքի հետ ինչ-որ ձևով առնչվի, պիտի փաստորեն մենք ազգային արժեհամակարգ ունենանք,
շատ են խոսում ազգային արժեհամակարգի մասին, բայց ըստ երևույթին առանց հասկանալու, առանց արժեքները իսկապես ճիշտ հասկանալու, որովհետև այստեղ շատ կարևոր մի բան է, հասկացությունը, որ ազգի պատմությունը կարող ենք պայմանականորեն բաժանել երեք մասի, հեթանոսական շրջան, քրիստոնեական և սովետական շրջան, այս 30 տարվա անկախությունը դեռ մի կողմ դրած, բայց յուրաքանչյուր այդ փուլում մենք ունեցել ենք արժեքներ և յուրաքանչյուր այդ փուլի արժեքները այդ ժամանակի կյանքը կարգավորող օրենքներն են եղել, ավանդություններ են եղել, սովորություններ և նորմալ կարծես թե կյանքով ապրում էր մարդկությունը, ժողովրդը։ Հիմա յուրաքանչյուր փուլը նախորդին հաջորդելով ավերում է նախորդ փուլի արժեքները և նոր արժեքները տարածում, ստեղծում և ղեկավարվում են այդ նորով։ Սովետական հեղափոխությունն էլ որ եղավ, ասացին կրոնը օպիումը չկա, պետ չի, աստված չկա, հոգի չկա, ջնջես դրեց մի կողմ և մարքսիզմի այդ նյութապաշտական, աթեիստական ուսմունքն էր ղեկավարում ամբողջ սովետական շրջանում։ Հիմա այս 70 տարիների այդ բանից կարծես թե տեսականորեն խոսքով ազատվել ենք, բայց մեր հասարակության բացարձակ մեծամասնությունը այդ սովետական շրջանի ժառանգներն են։ Եվ մենք ձեռք ենք բերել, ունենք հասարակության մեջ այդպես նյութապաշտական, աթեիստական մտածելակերպով, գաղափարներով հասարակություն։ Եվ եթե նժդեհ խոսք ունի ասած, ասում է ճշմարիտ մտավորականները անցյալից արժեքներ պիտի բերեն էպոսի, առասպելներից, ավանդություններից և արդիական փիլիսոփայության լույսի տակ դնեն։ Այսա կարելի ասել հենց այդ արժեհամակարգի ստեղծման բանաձևն է տվել։ Արդիական փիլիսոփայությունը կարծում եք հենց Ագնի Յոգան։ Որովհետև եղած հիմա գոյություն ունեցող աշխարհում տարբեր այդ փիլիսոփայական ուղղությունների բանի մեջ Ագնի Յոգան է, որ եւ չի ժխտում նախկինում եղած կրոնները, փիլիսոփայությունները եւ համակարգում է նախկինում, մաքրում է եւ համակարգում է եւ այս ստեղծված երկիր մոլորակի վրա մարդկության այդ ստեղծված քաոսային վիճակը, որ բոլոր երկրներում ժողովրդները մտավորական գիտնականները փնտրում են իրոք գաղափարախոսություն ստեղծել իրենց համար, այդ քաոսային վիճակը հաղթահարելու, այդ ճգնաժամը հաղթահարելու համար, սա հենց այդ նպատակով էլ տրվել է։ Պարոն Լուբաբյան, 15-րդ դարից արդեն ուսմունքը կա Ագնի Յոգան, պատմության մեջ ինչ դեպք կհիշատակեք, որ երկրները կանգնած են եղել կործանման եզրին, սակայն հետևոր դառնալով Ագնի Յոգայի փրկվել են և զարգացում են ապրել։ Նու որպես այդպեսի երկրներ դժվար են նշել, ընդհանրապես այդ կամ ղեկավարներ, ովքեր ուսումնասիրել այդ ուսմունքը տարածվել է փաստորեն Բլավասկայան, որ ստեղծել է թեոսոֆիական ընկերություն, նաև բաժանմունքներ ուներ տարբեր երկրներում, իր օրոք արդեն 100-ից ավել երկրներում բաժանմունքներ ուներ և այդ գաղափարները տարածվում էին։ Ինքը իր գործունեությունը ծավալել է կենտրոնանալով տարբեր ժամանակներ, մի քանի տարի ամեն փուլը, մեկ Նյու Յորքում, մեկ Լոնդոնում, մեկ Հնդկաստանում, փաստորեն այս տարբեր տեղեր և ամեն անգամ ամեն տեղ այդ գիտնականների, խոշոր հայտնի փիլիսոփաների, գիտնականների հետ ոնց որ վեճի մեջ էր մտնում այդ նույն նոր ուսմունքը, թեոսոֆիայի գաղափարները տալիս էր և հայտնի է, ուղղակի էլի տեղ չխորանանք, բայց հայտնի է, որ շատ արվեստագետներ, գիտնականներ դարձել են և թեոսոֆիական ընկերության հետևորդներ և իրենց ստեղծագործական կյանքում օգտագործել են թեոսոֆիական գաղափարներ։ Իսկ Միացյալ Նահանգների Ռուզվելտ նախագահի հետ կապված ինչ կասեք։ Կոնկրետ այդ բանը Ագնի Յոգան, որ արդեն Ռերիխների միջոցով տրվել է, դա հայտնի է, Ելենա Ռերիխի նամակներից հայտնի է, որ ինքը և Նիկոլայ Ռերիխը հանդիպում են ունեցել Ռուզվելտի հետ։ Իսկ հայտնի է, որ Ռուզվելտից առաջ, Ռուզվելտը 1933-ին նախագահ դարձավ, իր նախագահ դառնալուց առաջ Հուվերի իշխանության օրոք Ամերիկայի Միացյալ Նահանգներում խոր ճգնաժամ էր, տնտեսական, սոցիալական, գուցե այսօրվա մեր Հայաստանի վիճակից էլ ավելի ծանր վիճակ։ Եվ Ռուզվելտը, որ նախագահ դարձավ, այդ
33-ից 38 թվականները նա ստեղծեց նոր կուրս ծրագիր, որտեղ օգտագործեց լրիվ նոր գաղափարներ, որ հետազոտողները այդպես էլ չկարողացան ակունքները բացահայտել, ոչ ամերիկյան ինչ-որ հայտնի տնտեսական ծրագրերի բանի հետ էր կապված, ոչ էլ աշխարհում գոյություն ունեցող ինչ-որ տեսությունների։ Իսկ դուք ինչպես եք դա բացատրում։ Դա բացատրում ենք բանով, որ փաստով, որ Ելենա Ռերիխը ինձ մոտ կա, Ելենա Ռերիխի նամակները 34 թվականին նամակներ է գրել, բայց այդ 34 թվականին նամակներ ինձ հայտնի է 5 նամակներ, որոնցով Ռուզվելտին դիմում է, ասում է, որ այդ Հիմալայի ուսուցիչները, մարդկության այդ մեծ ուսուցիչները, այդ եղբայրությունը, որ կա այնտեղ գոյությունի, այնտեղից խորհուրդ են տալիս Ռուզվելտին իրենց երկրում ինչ-որ կարգավորումներ մտցնելու, թե ռազմական գործով, թե տնտեսական, թե զուտ անձնական իր հիվանդությունների բանի հարցով, և նաև հանդիպում են ունեցել։ Ռերիխները հանդիպել են Ռուզվելտի հետ, և նրան են տվել Նապուցտի վաշջյուրը սրենում, խարատներ առաջնորդին, այդպիսի մի գիր, որտեղ ազգի ժողովրդի առաջնորդը ինչպիսին պիտի լինի, ինչ պիտի անի իր երկիրը այդ նման իրավիճակներից հանելը։ Դե ըստ երևույթին Ռուզվելտն էլ շատ այդպես լուրջ ուսումնասիրել է, վստահել է այդ աղբյուրին և երկիրը իսկապես վեր է հանել, և պետք է ասեմ, որ իմ խորին համոզմամբ այդ արևելքի տված ուսմունքի հետ նրա կապն է, որ ապահովել է, որ որպես միակ նախագահ Ամերիկայի պատմության մեջ, միակ նախագահն է, որ 4 անգամ ընտրվել է, և իր օրոք է, որ Ամերիկան իսկապես վերել կապրեց, զարգացավ այդ։ Մեր մեծերը նույնպես Ագնի Յոգայի մասին իրեն ստեղծագործություններում նշել են, ճիշտ է, դրանց մասին կանրադառնանք մեր հաջորդ հաղորդաշարին, ինչպես նաև որ Ագնի Յոգայի որ ուսմունքի մասին, որ գաղափարի մասին կխոսենք մեր հաջորդ հաղորդման ընթացքում։ Դե ընդհանրապես հոգու վերամարմնավորման, կնոջ դերի, ընդհանրապես ավելի ճիշտ կլինի այս աշխարհում տեղի ունեցող այս իրադարձություններից, այս աղետալի վիճակներ, պատերազմներ, բան, այս վիճակից ելքը որը պիտի լինի։ Փաստորեն այս ուսմունքը առաջարկում է նպատակներ, իդեալ նպատակներ, որոնք պիտի ընտրվի թե անհատի համար, թե մարդկային հարաբերությունների համար, թե երկրի համար, այդ իդեալներ է առաջարկվում, և տարլրիվ ներդաշնակվում է նաև մեր մեծերի, կոնկրետ ես նկատի ունեմ Թումանյանը իր վերնատան անդամներով և Նժդե, և անցյալի մեծերը հենց այդպիսի արժեքներ են տվել, և այդ արժեքների հիման վրա պիտի մտածենք մեր երկիրը այս վիճակից հանելու խնդիրների մասին։ Կարող ենք այդ գաղափարները տարածել, և պարբերաբար դա, քանի որ շատ ծավալուն և շատ կարևոր, դե ձեր միջոցով պետք է տարածեն գաղափարները։ Պարոն Ուլուբաբյան, շնորհակալություն հետաքրքիր և տեղեկատվական զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար և այս շարքը ստեղծելու, այս կարևոր գործի սկիզբը դնելու համար։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ Տիր Մեդիայի եթերում մեկնարկվել է նոր հաղորդաշար, որը վերաբերվում է Ագնի Յոգա ուսմունքին։ Կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։ Բաժանորդագրվեք Տիր Մեդիայի ալիքին։